Հարգելի քաղաքացիներ, տեղեկացնում ենք, որ 2022 թվականի օգոստոսի 1-ից ձեր տրանսպորտային միջոցների վրա տեղադրված գազաբալոնների լիցքավորում չի իրականացվելու, եթե գազաբալոնը տեղադրված կամ վկայագրված չէ լիցենզավորված կազմակերպության կողմից։ Եթե ձեր կողմից շահագործվող տրանսպորտային միջոցը աշխատում է կամ վերասարքավորված է սեղմված բնական կամ հեղուկացված նավթային գազով աշխատող համակարգով, անհրաժեշտ է այցելել գազաբալոնների պարբերական վկայագրում իրականացնող լիցենզիա ունեցող կազմակերպություններից որևէ մեկը, որտեղ կիրականացվի գազաբալոնի ստուգում և ճնշափորձարկում։ Վկայագրման դրական արդյունքի դեպքում ձեզ կտրամադրվի գազաբալոնի վկայագրումը հավաստող փաստաթուղթ, իսկ ձեր տրանսպորտային միջոցի և գազաբալոնի տվյալները կմուտքագրվեն համապատասխան էլեկտրոնային շտեմարան։ Վկայագրման բացասական արդյունքի դեպքում տվյալ գազաբալոնը կխոտանվի օրենքով սահմանված կարգով։ Օրենսդրական այս կարգավորման նպատակը Հայաստանի Հանրապետությունում շահագործվող տրանսպորտային միջոցների վրա տեղադրված գազաբալոնների շահագործման անվտանգության ապահովումն է, շահագործման ժամկետը սպառած կամ խոտանման ենթակա գազաբալոնների հայտնաբերումը և դրանց հետագա շահագործումը կանխելը։ Հորդորում ենք վարորդներին մինչև օգոստոսի 1-ը վկայագրել շահագործվող գազաբալոնները։ Տրանսպորտային միջոցների վրա գազաբալոնային սարքավորումներ տեղադրելու կամ արդեն տեղադրված գազաբալոնները վկայագրելու իրավունք ունեցող լիցենզավորված կազմակերպությունների ցանկը կարող է գտնել Տարածքային Կառավարման և Ենթակառուցվածքների Նախարարության պաշտոնական կայքում։